Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր նորից կպատասխանեմ մի հարցի, սիրելիներ, աղոտ կանենք ու կարդամ հարցը, խոսենք այդ հարցի վրայով։ Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից։ Մենք սրտի խորքից փառք ենք տալիս քեզ իմ հայր։ Մենք գիտակցելու ու հասկանալով քեզ ընդունում ենք որպես մեզ հայր, որպես մեզ Տեր, որպես մեր փրկիչ, որպես մեզ այս չար աշխարհի մեջ պահող Տեր եւ ազատիչ։ Խոնարհում ենք քո առաջ իմ հայր, խոնարհում ենք մինչև երկիրը քո առաջ իմ Տեր, ու միմիայն քեզ ենք փառք տալիս, միմիայն քեզ ենք ընդունում մեր սրտերի մեջ որպես Տեր եւ հավիտենական հայր։ Փառք քեզ, ես ամենը խնդրեցի որդիական իրավունքով, որդիական անունով, որի մեջ միայն դու փառավորվես հայր, որդի եւ Սուրբ Ոգի։ Ալելույա, ամեն։ Ամեն, սիրելի քուրս եւ եղբայրս։ Հիմա ես կարդամ հարցը, մի հոգի այսպեսի մի հարց է գրել ինձի։ Եղբայր ջան, խնդրում եմ, որ խոսեք թե որն է Սուրբ Հոգու դեմ հայոյությունը, որը չի ներվում, որն է Սուրբ Հոգու դեմ հայոյությունը, որը ներում չունի, չի ներվում։ Դա գրված է սիրելիներ Մատթեոս 12:31-ում, հիմա կարդամ ամենքի շինության համար։ Մատթեոս 12 գլուխ 32-րդ խոսքը։ Սրա համար ասում եմ ձեզ, ամեն մեղք եւ հայոյություն կթողվի մարդկանց, բայց հոգի դեմ հայոյությունը չի թողվի մարդկանց։ Եվ ով որ մարդի որդիի դեմ բան ասե, կթողվի նրան։ Բայց ով որ Սուրբ Հոգիի դեմ ասե, նրան չի թողվի ոչ այս աշխարհում, ոչ էլ գալու աշխարհում։ Տեսեք, սիրելիներ, ամեն մեղք կթողվի մարդկանց, բայց Սուրբ Հոգու դեմ հայոյությունը դա մի մեղք կա, որը չի թողվի մարդկանց։ Որդու դեմ մեղքը, որդու դեմ հայոյությունը կթողվի, բայց Սուրբ Հոգու դեմ հայոյությունը չի թողվի։ Սիրելի հարց տվող, դուք ասում եք որն է այդ մեղքը, Սուրբ Հոգու դեմ հայոյությունը որն է։ Տեսեք, մեղքեր աշխարհի տակ շատ կան, 666 հատ մեղք կա նշում Աստվածաշունչը։ 666 հատ մեղք գործելու հատկություն ունի մարդը, որոնք այդ բոլոր մեղքերն էլ 666 հատ մեղքերն էլ դեմը ասում, բայց Սուրբ Հոգու դեմ հայոյությունը մեկն է, մի մեղք կա Սուրբ Հոգու դեմ հայոյությունը, որը չի ներվում մարդկանց։ Տեսեք, ես կարդամ մի քանի տեղեր համարներ եմ հանի Աստվածաշնչից, որպեսզի մենք հասկանանք եւ մեր մեջ պահենք դա։ Մենք անալիզ անենք Աստծո խոսքը, որ ամեն իրավիճակի մեջ քննենք մենք, որովհետեւ շատ հնարավոր է հավատացյալները անգամ հավատացյալները Սուրբ Հոգու դեմ հայոյություն անեն, չհասկանալով, չգիտակցելով։ Թե դա Աստծո ողորմությունից է կախված հետագայում դրա ներումը, բայց եթե գիտակցաբար, եթե սրտով, եթե իրանց հասկանալով հանդերձ հայոյություն են անում Սուրբ Հոգուն, դա չի ներվում։ Այսպես ասեց Տեր Հիսուս Քրիստոսը նոր կարդացինք։ Տեսեք, լավ, ես համարներ եմ հանել, հիմա կարդանք Եսայիա մարգարեության 5-րդ գլուխ 20-րդ խոսքը։ Եսայիա մարգարեության 5-րդ գլխի 20-րդ եւ 24-ն էլ կարդանք. Վայ նրանց, որ չարին ասում են բարի եւ բարիին չար, որ խավարը շինում են լույս եւ լույսը խավար, որ դառը քաղցր են շինում եւ քաղցրը դառը։ Վայ նրանց, որ իրենց աշկին իմաստուն են եւ իրենց առաջը գիտուն։ Տեսեք, ես ում կարդամ նաեւ լավ, շարունակեմ մինչև 24-րդ խոսքը, որտեղ բոլորն էլ կարևոր է։ Վայ նրանց, որ քաջ են գինի խմելուն եւ զորավոր են ցքին խառնելուն, որ արդարացնում են ամբարիշտին կաշառքի համար, բայց արդարների արդարությունը հեռանում է նրանցից։ Նրա համար ինչպես որ կրակի բոցը ուտում է մղեղը եւ խոտը անցնում է բոցի մեջ, նրանց արմատն էլ փտածի պես պիտի լինի, եւ նրանց ծաղիկը փոշի պես պիտի վեր ելնե, որովհետեւ նրանք անարգեցին զորած Տիրոջ օրենքը եւ Իսրայելի Սուրբի խոսքերը մերժեցին։ Այսպես սիրելիներ, ինձ թվում է հասկանալի եղավ, որն է Սուրբ Հոգու դեմ հայոյությունը, որոնք բարիին չար են ասում, չարին բարի են ասում։
Սա Սուրբ Հոգու դեմ հայոյություն է։ Սուրբ Հոգու մեջ մենք գիտենք, որ խավար չկա, մեղք չկա, Սուրբ է, այդ հոգին Սուրբ է։ Այսինքն սրբված, մաքուր, անարատ է։ Ամբողջը մի վարդապետություն է Սուրբ Հոգու մեջ։ Ուրիշ վարդապետություն չկա, մի վարդապետություն է, սեր վարդապետությունը։ Սուրբ Հոգին սեր վարդապետությունն է։ Եվ սիրո դեմ հայոյությունը չի ներվում։ Սուրբ Հոգին հետ սիրո վարդապետությունն է, տեսեք սիրելիներ, սիրո հոգին է։ Սիրո դեմ հայոյությունը չի ներվում։ Ես կարդամ մի քանի հատ օրինակներ նոր կընդհանրացնենք, էլի շատ հետաքրքիր թեմա է սա ու ամեն հավատացյալի սա պետք է սիրելի հարցվող, դուք շատ ճիշտ եք նկատել, որ իրականում որն է այդ հայությունը, մեկն ասում է գիտակցաբար մեղ գործելն է, մեկը մյուսը, իրոք գիտակցաբար մեղ գործելն էլ Սուրբ Հոգու դեմ այդ հայությունը։ Իրականում որ գիտակցաբար դու գիտես, որ դա սխալ է, բայց Սուրբ Հոգին ասում է չէ, դա սեր է։ Չէ գողանալը նշանակում է դու սիրում ես դիմացինին, որ դրա ունեցվածքը, ստացվածքը քեզ չես վերցնում անօրեն ձևով։ Նշանակում է դու սեր չունես, եթե վերցնում ես այդ ստացվածքը։ Նորից Սուրբ Հոգու դեմ հայություն է։ Թեև բոլոր մեղքերն էլ սենց ասած դուրս է գալի, որ Սուրբ Հոգու դեմ հայություն է, բայց գիտակցաբար հասկանալով մերժելը դա արդեն Սուրբ Հոգու դեմ հայություն է։ Եսայիա մարգարեն մի քիչ առաջ կարդացինք, ասեց. «Վայ նրան, ով գիտակցաբար բարին չար ասեմ, չարին բարի ասեմ։ Վայ նրան, որ գինի հետևից հետը, որ արդարին չի արդարացնում, բայց անբարիշտին արդարացնում է իր կաշառքի համար։ Նա գիտի, որ սխալ է, բայց կաշառքի համար նա չարություն անեմ։ Սուրբ Հոգու դեմ չարություն անեմ, իր օգուտի համար չարություն անեմ, դա հայություն է։ Դա հայություն է։ Ես պատգամը սկսելուց առաջ ինչի համար ասեցի, որ բոլորս էլ մտածենք մեր գործ անելուց առաջ։ Արդյոք Սուրբ Հոգուն արդյոք Աստծուն հաճելի է այդ մեր արարքը, թե հակառակ է իրա։ Այն որ ես եղբորս հանդիմանում եմ, իմ դրդումը Սուրբ Հոգուց է, որ հանդիմանում եմ, սիրելով եմ հանդիմանում իրան, թե նախանձելով բոլորի առաջ ինձ ցույց տալով, թե իրան ամոթով թողելու համար բոլորի առաջ։ Տեսեք, նույն հանդիմանությունը կարելի է ըստ Աստվածաշնչի, ըստ Աստծո խոսքի։ Բայց Սուրբ Հոգուց դրդված հանդիմանությունն է օգուտ տալի ու փրկության տանում։ Դրա համար ամեն իրավիճակի մեջ, սիրելի հարցնվող, պետք է մենք ամենքսել քննենք, ամենքսել մեր գործերը տեսնենք, ամեն բան անելուց առաջ պետք է քննենք։ Պետք է տեսնենք դրա վերջը։ Պետք է տեսնենք, որ ես ասեցի դրա վերջը ինչ արդյունք է տալու։ Նոր ասենք։ Արդյոք Սուրբ Հոգուց է, արդյոք օգուտ կտա դրա։ Թե վնաս։ Որովհետև Աստված ասում է, ես եմ սկիզբը եւ ես եմ վերջը։ Եթե սկիզբն Աստվածը դու սկզբում ասում ես Աստվածային է դա, եթե Աստվածային է, ուրեմն վերջը օրհնությունն է։ Եթե քո դրդումը Աստվածային չի, չարից է, ուրեմն վերջը կորուստն է։ Դրա համար քննենք ամեն բանը, պետք է քննենք ամեն ինչը, սիրելիներ։ Տեսեք, լավ, ես կարդում եմ Մատթեոս 9-րդ գլուխ 1 խոսքից մինչև 4-րդ խոսքը։ Եվ նա նավը մտնելով անցավ այն կողմը եւ եկավ իր քաղաքը եւ ահա մի անդամալուց բերեցին նրա մոտ մահճի մեջ դրված եւ Հիսուսը նրանց հավատքը տեսնելով անդամալուցին ասաց. «Քաջացիր որդյակ, քո մեղքերը ներված են քեզ»։ Եվ ահա դպիներից ոմանք իրենց մեջ ասացին. «Դա հայոյում է»։ Եվ Հիսուսը նրանց խորհուրդները տեսնելով ասաց. «Ինչու եք չար բաներ խորում ձեր սրտերումը»։ Տեսեք, որտեղ ավելի հեշտ է ասել ու շարունակությունը չեմ ուզում կարդամ, տեսեք միտքը, կոնկրետ միտքը։ Եվ Հիսուսը տեսնելով նրան անդամալույցին, որ անդամալույց նշանակում է ձեռը կտրած կամ ոտքը կտրած կամ ինչ-որ մի օրգան չունի, անդամալույց է, ընկած է, հիվանդ է, անկարող է շարժվելու։ Եվ Հիսուսն այլևս վեր կաց ու քայլի։ Այդ անդամը մենք խոսացել ենք բժշկությունների մասին, որ բժշկությունները նա է, որ երբ որ մեկը նստում է տունը, գայթակղված, նեղված, վիրավորված ինչ-որ մեկից կամ հովվից կամ ինչ-որ մի եղբորից ու չի գնում քարոզության, չի գնում եկեղեցի, նա անդամալույց է, նա չի կարում այդ եկեղեցի։ Հոգևոր իմաստով անդամալույց է նա։ Եվ Աստծո խոսքը Քրիստոսը նրան ասում է վեր կաց ու գնա։ Ու ինքը վերջ կանում ու գնում է, ու իր այդ անդամալույցությունը բժշկվում է։ Սա է բժշկությունը, սիրելիներ։ Երբ որ Քրիստոսը այս անդամալույցին ասեց
վերկացու գնա, վերկացու քայլի։ Փարիսեցիները, դպիները, հրեաները, հավատքի ժողովուրդը Քրիստոսի մասին, այսինքն այդ իրավիճակի, այդ բժշկության մասին մտածեցին, որ հայություն անում ասում։ Այսինքն Քրիստոսը արդարություն արեց, բուժեց, չթողեց այդ հոգին կորսվի նստի տունը, չթողեց այդ հոգին հիվանդ մնա, հեռանա Աստվածանից, դժոխք կետա։ Նրան փրկեց, հանեց, ասեց գնա քո փրկության ճանապարհը մինչև վերջ։ Դա բարի էր թե չար սիրելիներ, բարի էր։ Իսկ եթե բարի էր, հրեաները ինչի ասեցին, հայություն արեց։ Այսինքն, եթե նա անդամալույս է, եթե նրան եկեղեցու հովիվն ասելա չգաս եկեղեցի, չպետք է գա։ Իսկ դա բարի է թե չար է։ Երբ որ մի հոգուն անդամալույս է սարքում, թողում են տուն, այսինքն փրկության ճանապարհից նրան փրկության ճանապարհի մեջ արգելում են նրան։ Արգելում են գնա փրկության ճանապարհով։ Դրա համար Հիսուս Քրիստոսն ասեց. «Ինչ եք խորում ձեր մեջ չար բաներ»։ Մենք չար բաներ չենք խորում, մենք մեր մեջ դու չարություն ես անում, որտեղ շաբաթօրն արեցիր, որովհետև նրանք տեսանելի երևույթի վրայով հիմնված Հիսուս Քրիստոսի հոգևոր գործը, Սուրբ Հոգիից մղված գործը դատապարտում էին, համարում էին հայություն։ Իսկ Եսայիա մարգարեն մի քիչ առաջ կարդացինք, որ ասեց. «Վայ նրանով բարին չար ասում»։ Այս մարդիկ, այս հավատքի ժողովուրդը, այս հրյա ժողովուրդը բարիին, որ այն մարդը բժշկվեց, բարի է, չէ՞ որ բժշկվեց։ Ասում են ինչի բժշկեցիր, հայություն արեցիր։ Այսինքն այդ բարիին ասեցին չար։ Սա է Սուրբ Հոգու դեմ հայությունը, սիրելի հարց տվող, սիրելի քուրս եւ եղբայրս։ Տեսեք, մի տեղ եմ ուզում կարդամ նորից ամենքի շինության համար, նորից սրան վերաբերվող հարցը, Մատթեոս ավետարան 26-րդ գլուխ 64-65-րդ խոսքերը։ 24-րդ գլուխ 26-րդ գլուխ 64-65-րդ խոսքերը։ Տեսեք, Հիսուսն էլ նրանց ասաց. «Դու ասացիր, սակայն ասում եմ ձեզ, որ հիմիկուց հետո կտեսնեք մարդի որդին զորության աջ կողմը նստած եւ երկնքի ամպերի վրա գալիս»։ Այն ժամանակ քահանապետը իր հանդեսները պատառեց եւ ասաց, թե հայհոյեց. «Էլ ինչ պետք է մեզ վկաներ»։ Ահա հիմա դրա հայհոյանքը լսեցինք։ Ինչպես է երևում ձեզ։ Նրանք էլ պատասխանեցին եւ ասացին. «Մահապարտ է»։ Այն ժամանակ անարգեցին, թքեցին Հիսուսի վրա եւ տարան դեպի խաչին։ Տեսեք սիրելիներ, երբ որ Հիսուս Քրիստոսն ասեց, դուք կտեսնեք ահա ամպերի վրա մարդի որդուն գալուց։ Դա բարի է, Հիսուսի ցանկությունն էր, Հիսուս իր կյանքը տվեց դրա համար, Աստծո ծրագիրն էր դա, որ մարդիկ փրկվեն։ Իսկ նրանք ասում են, քո անձը հավասարեցրեցիր Աստծուն, դու հայհոյություն ես անում ասում։ Նորից բարին չարի վերածեցին, այսինքն Սուրբ Հոգուն հայհոյեցին, չհամաձայնվեցին բարիի հետ, չսիրեցին արդարությունը։ Իրանց խոսքը առաջ տանելու համար, իրանց օրենքը պահելու համար Սուրբ Հոգին հայհոյեցին, այսինքն արդարությանը հակառակ գնացին։ Քրիստոսի արդարությանը, Քրիստոսի ամեն բժշկություններին, ամեն խոսքերին, ամեն փրկagorցության ծրագրերին հակառակ գնացի։ Նույնպես Եհովա Աստվածը, նույնպես Եսայիա մարգարեի միջոցով մի քիչ առաջ կարդացինք, ասեց. «Վայ նրան, որ բարին չար են ասում, չարին բարի»։ Նորից ուզում եմ, որ սիրելի հարց տվող, ուզում եմ, որ դուք եւ ամեն լսողը, եւ ամեն մի հավատացյալ, ամեն մի եկեղեցի, ամեն իրավիճակի մեջ զգուշ լինի։ Սիրելիներ, զգուշությունը սա ինչի համար եմ ասում զգուշ լինի, նա մտածի։ Թող մտածի, մտածեք դուք։ Տեսեք, այդ բանը, որ ասում ես, այդ բանը, որ խոսում ես, այդ գործողությունը, որ կատարում ես, արդյոք Սուրբ Հոգիից է դրդված։ Արդյոք դա արդարության ու բարության է տանում, թե Սուրբ Հոգու դեմ հակառակ է։ Թե Սուրբ Հոգու դեմ հակառակ է։ Սուրբ Հոգին արդարությունն է, բարիությունն է, որը մենք անցած թեմաների ժամանակ խոսացել ենք, որ մինչև անգամ սուտը, որ մեղք կա, բայց երբ որ այդ սուտը տանում է արդարության, տանում է փրկության, Աստված ներում է, էդ էլ է ները, որտեղ Սուրբ Հոգու դեմ չի այդ սուտը։ Թեև սուտ ասեցին Փարավոնին, մանկապարսները Իսրայելի, Եգիպտոսի,
Թեև նրանք շուտ ասեցին, ասին, որ մենք այդ մեկ արդեն ազատված են։ Վախեցան այդ մանկաբարձերը գրված Աստվածաշնչի մեջ։ Եվ փարավոնին խաբեցին, շուտ ասեցին։ Եվ Աստված գոված իրաց, օրհնեց իրաց մանկաբարձներին։ Տեսեք, սիրելիներ, իսկ Աստվածաշունչն ասում է ամեն ստի հայրը սատանան է։ Բայց այդ մանկաբարձների սուտը սուտ չէր։ Նա սուտ ասեց, բայց սուտ չէր, դա Սուրբ Հոգուց էր։ Դա արդարություն էր, դա փրկում էր հավատքի ժողովրդին։ Այսօր ոնց որ մարդիկ ասեն, «Էդի Եհովայի վկա է, μην թունեք մեր եկեղեցին, թող չգա»։ Դա Սուրբ Հոգու դեմ հայոյություն է։ Սուրբ Հոգու դեմ հայոյություն է, այս մարդը ուզում է գա փրկության, բայց մենք վերցնելով թե ուրիշ վարդապետություն է իրանցը անհավատը հավատացյալի հետ ինչ կապ ունի եւ այլ լիքը տեղեր Աստվածաշնչից վերցնելով հակառակ ենք եթում Սուրբ Հոգուն, չենք թողնում մեր եկեղեցին գա։ Չենք խոսում նրանց ասու խոսքը, առ ենք համարում նրանց, դատում ու բամփասում ենք նրանց։ Դա Սուրբ Հոգու դեմ հայոյություն է, որ եմ կրկնում սիրելի քորս եւ եղբայրս, որովհետեւ արդարությանը դեմ ես դու լինում։ Վայ նրան, որ բարին չար ասում։ Բարին չար ասում։ Չարին բարի ասում։ Այսօր կան հավատացյալներ, ես լսել եմ հավատացյալներից իմ ականջով, դեմ դիմաց մենք նստել զրույց ենք արել, ասելա, որ ես կգնամ ու իմ թշնամուն պատերազմի դաշտում կսպանեմ։ Մեր հայկական այդ կռիվը պատերազմները որելնում, ասում եմ, ես կգնամ ու կկռվեմ։ Դավիթը ինձանից լավ, ես Դավիթից լավն եմ, Դավիթը սպանում էր, ես էլ կսպանեմ։ Նա չարին բարի ասը։ Հասկացեք, սա Սուրբ Հոգու դեմ հայոյություն է։ Ես չգիտեմ միգուցե չի հասկանում, որ ասում է, հետագայում Աստված միգուցե հասկացնի, բայց ինքը եթե հասկանալով ասի դա, հասկանալով ասի չարա, բայց ես ատում եմ իմ թշնամուն, պիտի սպանեմ։ Վատա, բայց պիտի սպանեմ, դա չի ներվը։ Դա հայոյություն է Սուրբ Հոգու դեմ, որը ներում չունի սիրելիներ։ Եվ այս կյանքում, թե գալիք կյանքում գրված Աստվածաշնչի մեջ։ Եվ երկրի վրա մարմնավոր ապրելուց դու ներում չես ստանում Աստվածանից, թե այն կյանքում, որ արդեն մարմինը թողես հոգիով գնաց եկինք այն ժամանակ, ներում չի ստանում։ Դրա համար շատ զգուշորեն մենք պետք է անենք Սուրբ Հոգու դեմ, շատ զգուշորեն պետք է վարվենք Սուրբ Հոգու դեմ, Սուրբ Հոգու հետ սիրելիներ։ Սուրբ Հոգու դեմ Սուրբ Հոգին է, որ մեզ հոր հոգին է դա, որ մեզ տանում է արդարության ճանապարհների մեջ։ Տեսեք, Սուրբ Հոգին իր տեղը ունի, որդին իր տեղը, հայրը իր տեղը, բայց այս երեքով մեկ են գործում, հայրն էլ է սուրբ, որդին էլ է սուրբ, իր հոգին էլ է սուրբ։ Սրանք բոլորն էլ չեն ուզում, որ անարդարություն լինի երկրի վրա։ Չեն ուզում, որ մարդը անարդարին ասի արդար։ Իր կաշառքի համար ասում է, եթե քո կաշառքի համար ամբարիշտին արդարացնես, վայ քեզի։ Ամբարիշտ է, օրինակ ես մի հատ էս օրինակ ասեմ ու ավարտենք լավ շատ երկար չխոսանք, ես ինչի եմ մանրամասնում սիրելի հարց տվող, որ ավելի պարզ լինի, որ այս իրավիճակները մեր հոգևոր կյանքի ընթացքում միշտ հանդիպում են մեզի, միշտ պատահում են մեզի։ Օրինակ ես մի անգամ նոր է եկես դեպի ուրիշ եկեղեցի էի այցելում Մոսկվայում, մի եղբայր կար, ինքը հարուստ էր, մեծ փողեր էր գցում գանձանակս, այս ցուցադրական սաղ նայմին, վայ, սա այս եղբայրն եկավ, տեսեք ինչ փող է գցում, թանգանոց մեքենայով էր գալի եւ այլը, եւ ինքը պապիրոսը բերանին էր գալի, իր անգերուհին սիրեկան ավտոյի մեջ նստած սպասում էր 2 ժամ, մինչեւ այդ պաշտամունքը կպրծներ հլեր եթար, ու հովիվը եկեղեցու կամ մնացած մարդիկ սրան տենային ինչ տեղ էին տալում, ոնց էին սիրը։ Երես պաշտության համար, չգիտես ինչի համար, արդարացնում են իրան, հա, Աստված քեզի ներում է, արի մի բացակայի եւ այլ Աստված կօրհնի քո բիզնեսը, սենց հաճոյախոսություններով, չգիտեմ։ Բայց մի հատ ասենք սիրուց դրտված հանդիմանակախոս, սիրուց դրտված լուրջ խոսք, որ դու մտերես լուրջ միջավայր, ասու ներկայության մեջ, բայց նրանք փոխում էր իրաց ներկայությունը, իրաց միջավայրը, փոխվում էր հիբին անում սրանք, կեղծավորվում էին սենց ասած։ Ես իմ աչքերով եմ տեսել, ու ես նայում էի հեռվից դուրը չէր գալի։ Իմ դուրը չէր գալի։ Հասկանում եք, սենց անելով, մինչև հիմա այդ մարդը երևի աշխարհի մեջ է ու տենց էլ չեկավ էլ եկեղեցի։ Այդտենց անելով նրան հերվաստում են ավելի շատ Աստծուց։ Բայց Սուրբ Հոգուց դրթված, կարող է էլի ասի, հա, դու երիտասարդ ես, դու էլ ասուն լավ չես ճանաչում, ոչինչ Աստված քեզ կօրհնի, արդարության խոսան, էլ արդարության ես մարդու հետ։
բայց ես շատ բաներ նկատեցի, շատ տեղեր եմ նկատել, դուք էլ ձեր հավատքի կյանքի մեջ ձեր վրա նկատած կլնեք։ Ես ին վրա եմ շատ բաներ տես նկատել։ Ես չեմ ուզում դատել չի սա։ Ես սա ասում եմ, որ մեր մտքերը բացվի։ Սա ասում եմ, որ մենք ճշմարտությունը հասկանանք։ Պետքա օրինակներ ասենք, որպեսզի հասկանան։ Մի մտածեք, որ ես դատում եմ, այդ մարդուն պախարակում եմ, ոչ։ Այդ մարդու անունը դու չգիտես, դու չես էլ իմանում ես ում մասին եմ խոսում։ Իսկ սրանք օրինակներ են բոլորս իրեններ։ Ավելի ճիշտ է ու ավելի լավը, ավելի բանը կլինի այն, որ ով լսում այս խոսքերը ինքը իր վրա տեսնի այդ կեղծավորությունը, Սուրբ Հոգու դեմ հայոյությունը կամ չհայոյությունը։ Այս բոլորը լավ կլինի, որ մենք մեր մեջ փնտրենք ու մեր մեջ գտնենք։ Իսկ այս դրսի օրինակները մեկ-մեկ ասում ենք մեր մտքերը բացվելու համար։ Սա այսքան է սիրելի հարց տվող Սուրբ Հոգու դեմ հայոյության մասին։ Հետո Սուրբ Հոգու դեմ հայոյությունը մի մտածեք քֆուր են անում Սուրբ Հոգուն։ Շատ հնարավոր է աշխարհի մեջ մի մարդ քրֆի, քֆուր անի, հայոյություն անի քֆուրով Սուրբ Հոգու դեմ, բայց հետո միտքը բացվի, տարիներ հետո գա եկեղեցի ապաշխարի ու փրկվի։ Այս ժամանակ ինքը չէր հասկացել ինչ արել։ Այդ մասին չի խոսքը։ Երբ որ դու գիտակցում ես, երբ որ դու տեսնում ես, բայց քո շահի համար կեղծավորվում ես, քո շահի համար չարին բարի ես ասում։ Իսկ այն բարիներ են նոր մի քիչ առաջ որ պատմեցի եկեղեցում կային աղքատ մարդիկ, կային լավ հոգևորներ, բայց քանի որ իրանք գումար չունեին, խեղճ էին, անտեսում էին իրանց, որ հանկարծ օգնության պահ չկա, որ օգնեն իրանց, հանկարծ խղճերն է բան չլինի, չգիտեմ ինչ, լրիվ անտեսված էին այդ աղքատները, ասենք հոգով մաքուր մարդիկ։ Իսկ այդ հարուստ մարդկանց, այդ թմեին հետևները գովվալով, դուք կփրկվեք, դուք ես եւ այլ իրանց շահի համար։ Եսայիա մարգարեի միջոցով նոր կարդացինք, որ իրանց օգուտի, իրանց շահի համար, երեսպաշտության համար, վայ նրանց, որ չարին բարի են ասում կամ բարին չար են ասում։ Սա Սուրբ Հոգու դեմ հայոյության իմաստը, միտքը ամբողջ, բայց ձեր կյանքի, ձեր հապաշխարության կյանքի մեջ լայն ձևով կարաք տեսնեք, ամեն իրավիճակների մեջ կարաք տեսնեք։ Ամեն իրավիճակների մեջ, մինչև անգամ, եթե քո եղբայրը չարություն է գործում, ահավոր չարություն է գործում, այդ րոպեին դու ես դատապարտում ես իրան, բայց հետո որ ինքը զղջում է այդ իր արածի համար, գալի ներողություն է խնդրում, դա, եթե դու ասես չէ, դու ես մեղք ես գործել ներված չես, դա նշանակում է դու չարին բարի ասեցիր, ինքը զղջացել է որ փրկվի, դու չընդունեցիր այդ փրկությունը։ Դու չընդունեցիր այդ փրկությունը չընդունելը դու բարի անվանեցիր։ Բարին այն էր, որ պետքա գար փրկվեր, դու չընդունեցիր, չար ասեցիր։ Բարին չար, չարին բարի ասեցիր։ Սա Սուրբ Հոգու դեմ հայոյությունը, սիրելի քուրս եւ եղբայրս։ Դրա համար ամեն մեղք ներեք, ամեն դիմացինի ամեն մեղք ներեք։ Մինչև անգամ երեք ես Եվրոպա խոսում եմ եղբայրների հետ, նրանք ասեցին ինչ-որ մի հատ հովիվ, եկեղեցու մեծ, եկեղեցու հովիվ այլ է, երիտասարդ տղա շնության մեջ բռնել են եկեղեցում, մեծ գումար են հավաքել, որ չգիտեմ ինչ անեն, այդ գումարը վերցրե փախել է։ Վերցրե փախել է այդ գումարը։ Սիրելիներ, տեսեք, դժվար է նայվում, լավ չի նայվում, մի տեսակ չի ընդունում քո հոգին հետ, որ հավատացյալն արե, որ հովիվն արե, բայց դրան էլ պետքա դու ներես, դու պատրաստ պետքա նես դրան էլ ներես, որտեվ եթե ինքը հետո զղջա, փրկվելու է, դու եթե հիմի իրան չներես, ինքը փրկվելու է, Աստված ներելու է իրան, դու նշանակում է այդ փրկությանը չներեցիր, այդ բարիությանը, որ Աստված փրկեց հետո իրան, դու չար ասեցիր, Սուրբ Հոգու դեմ հայոյություն արեցիր դու։ Սա գիտակցել է պետք, սա հավատքի կյանքի մեջ ապրել է պետք, սիրելի քուրս եւ եղբայրս։ Աճեք այդ խաղաղության մեջ, աճեք Սուրբ Հոգի առաջնորդության ու զորության մեջ, սիրելիներ։ Այսքան ամենքի շինության համար։ Եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։